3 կիլոգրամ 50 սանտիմետր։ Այս քաշով և հասակով աղջնակը ծնվել է այսօր, երբ ծննդատունը նշում է նորոգման աշխատանքների ավարտը։ Նորածնի մայրը 22-ամյա Մարգարիտան պատմում է, որ առաջնեկին նույնպես այս նույն ծննդատանն է լույս աշխարհ բերել։ Տարբերությունը շատ մեծ է, բայց դե մեր համար միևնույնն է, անփորձանք ունեցել ենք, ամեն ինչ լավ է, նորմալ։ Մինչև էդ հա վատ ա եղել պայմանները, այնքան էլ բարենպաստ չի եղել, բայց հիմա ագին փոփոխություն կա, լրիվն էլ գոհ են, արդյունքն էլ տեսնում են։ Թեև նորոգված հարկաբաժնի բացումն այսօր է, բայց այն շահագործման է հանձնվել դեռևս սեպտեմբերից։ Նորոգված ծնարանում մինչև այսօր ծնվել է 78 երեխա։ Անբացատրելի բան է։ Ինչ է անունը։ Not decided yet. Okay. Congratulations. Thank you. She looks good too. Ձեր տեսքը լավ է։ Yeah. Tell her we have five. Մենք 5 երեխա ունենք։ ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ նորոգվել է ծննդատան մի հատվածը։ Նորոգման աշխատանքների կարիք դեռ զգացվում է բուժհաստատության մյուս հատվածներում։ Երկու անգամ կառավարությունը հրատապ ծրագրի շրջանակներում գումարներ է տրամադրել, այդ գումարներից ես առողջապահության համակարգի շենք-շինությունների համար հատկացրել եմ։ 2012 թվականին տրամադրելուց պարտադիր այս մյուս մասնաճյուղը այդ գումարներով կվերանորոգվի։ Նշենք, որ ծննդատունը սպասարկում է ոչ միայն Վեդիի, այլև հարակից շրջանների կանանց։ Թամարա Գուրգենյան, Գևորգ Մանուկյան, Ժամը լրատվական։